Gadabet Եվ Անդրանիկ Մանուկյան, շնորհակալություններ։ Անդրանիկին ես ճանաչում եմ մեր Արտակ Կիրակոսյանի միջոցով։ Առաջին անգամ շատ հետաքրքիր էր ծանոթությունը, երեկոյան զանգում եմ, ասում եմ, ես Երևանում եմ, ընտանենը մեկ օր առաջ եմ եկել, ասում եմ, ես էլ թռում եմ Աթենք, շուտ արի, երկու ժամից թռիչ կսե։ Գնացի տուն, գնացի մտանք իր արեստանոց, արվեստանոց, չգիտեմ, ինչ է ճիշտը, Մառանը, Մառանում այս բոլոր երկեր, որ լսում եք, հենց իր Մառանում է կարծեմ կատարվում, գրվում, և տղաների բոլոր վիդեոկլիպները կարծեմ հենց այդ Մառանից են, ճիշտ է, ստուդիայում, հա, նու ստուդիա, աշխատանքային միջավայրը, այո, և շատ հետաքրքիր բան, նայեց ինձ, նայեց, մազեր երկարելի միջայլոց, հեռվից մոտեցա, ասի, իսկ դու գիտես, որ Քրիստոսին նման ես, ասում են, հա, Հունաստանում են ասում։ Շատ շնորհակալություն Անդրանիկյան, շնորհակալություն տղեր, շնորհակալություն, շնորհակալություն Արտակ, շնորհակալություն, շնորհակալություն, հիմա մի փոքր ընդմիջում կանենք, ես ժամը, Կատա բենդի ուրեմն դիսկերը, ձայնասկավառակները դրված են լինելու այնտեղ, ով ցանկություն կունենա ձեռք բերելու, խնդրում եմ մոտեցեք ինձ, ես այնտեղ եմ դրվել, կարող եք բան անել, բացի դրանից ունենք ռեստորան Երևանից բերված լավ համեղ պատառներ, քյաբաբ և խմիչքներ, խնդրեմ հյուրասիրվեք, ընդմիջում կես ժամ, այնուհետև կսկսենք։ Այն Stunde Pause haben wir und ich habe nur kurz hier erwähnt, dass ich Andranik Manukyan aus seinem Musikstudio kenne, der eigentlich ein Keller ist, Weinkeller. Und dort hat man das Ganze so konstruiert, dass es zwischen Keller und zwischen einem Studio ist. Dann habe ich mich bedankt bei dem Band und dann habe ich angekündigt, Andranik Manukyan hat noch CDs, den wir jetzt im Raum aufstellen werden. Wenn jemand diese CDs kaufen bzw. erwerben will, bitte kommen Sie zu mir. Wir haben eine halbe Stunde Pause. Sie können sich ja das Essen und Trinken gönnen, was uns heute Restaurant Irland zur Verfügung gestellt hat. Vielen Dank.